Բայց մարդը կարող է ասում շվարած գնաց աշխարհին։ Հասկանում եք, նա յուրաքանչյուր հայիս համար շատ վատ է։ Հայաստանում ունեցանք իշխանություն, որ ահաբեկչական բան է, կառույց է, առավոտ ցիրիկուն արթանում ենք ասեղների վրա, ասեղների վրա էլ քնում ենք։ Մոզդեի խոսքերը շատ տղեն է, եվ մերելներ ինչ պաշտող ժողովուրդը ռադապարտպատը շապահավորման է, ինչին որ ականատես է, ականատես կլնենք նաև են բանին, որ մերը սրպագույն տղաները, որոնք իրենց մարմնով կանգնեցրեցին, այսպես կոչված 44-օրյա պատերը, ես համարում եմ հայ զինվորը աշխարհը աշխարհին դեմ գնաց, ձեռնոց մեկաց, եւ ամենասարսափելին Հայաստանի Հանրապետության դավադիր իշխանության։ Ցավալի է, որ այսօր նման խոնարհ հերոսին ինձ մի հատ իրավիճակ է, որ դավաճաններն են եկել կանգնել գլխավերին, շատ աբսուրդ վիճակ է, բայց վստահեմ, որ շուտով կմաքրենք, ունենանք են Հայաստանը, որ ես ասում էի, որ մենք ուզում էինք, որ ուզում էր նաև ցանկացած ազնիվ հայ հերոս, այսինքն աղբը կհայտնվի աղբանոցում, մեր ոտքերի տակը մաքուր կլինի և ցանկացած մեզ նետած ձեռնոց, մենք կարող ենք ասպետավար դերսնել և ասպետավարի պատասխան։ Այնպես որ մենք պարտավոր ենք ունենալ ոչ միայն Կամանդոսի երազած Հայաստանը, այլ բոլոր այն տղաների, որոնք երազանք մաշկերին մեր հիշողության մեջ չեն ծերանալու։ Մենք կվերադարձնենք Կամանդոսի ազատագրած Շուշի։ Ոչ միայն Շուշի, ես ձեզ դա խոստանում եմ բոլորին, ոչ միայն Շուշի, հավատացեք։ Thank you.